Բարի գալուստ ծրագիր, ես Աննա Բալյանն եմ։ Փաշինյանը 6 անգամ հարցրել է։ Ասել եմ, եթե պարզվի, որ այն խոտը, որը ուտում է մեր պահած ոչխարը, խոտի վրա նստած փոշին ավելին է, քան միջազգայինորեն ընդունված ամենաբարձր ստանդարտները։ Փոշու ստանդարտը անզեն աչքով է երևում, երբ սկսում են փորել ամուր սարը։ 2019-ին հենց Փաշինյանը կանգնեցրեց էքսկավատորները։ Վարչապետի աթոռին հաստատվելու մարմաջը առաջին պլան էր բերել մարդկանց առողջությունն ու բնության պահպանումը։ Այսօր նույն այդ Փաշինյանն էլ գործի է դնում էքսկավատորները։ Պարադոքս է, մի կողմից շահագործումը կանգնեցնում է բնապահպանական պատճառաբանություններով, մյուս կողմից էլ թույլ է տալիս առանց բնապահպանական վտանգը հաշվի առնելու։ Որոշ տնտեսագետներ մեկնաբանեցին, հանքի բաժնետոմսերի 12.5%-ն է փակել Հայաստանի կառավարության աչքերը։ Քաղաքագետների բացատրությունն էլ շեշտադրում է Լիդիանի կանադա-ամերիկյան ծագումը։ Հայաստանի բռունցքներն այս պատի դիմաց շատ են նվախ։ Լիդիանի տնօրենների խորհրդի անդամը հանգիստ է, նավթը, գազը և հանքարդյունաբերությունը ասում է ամբողջ աշխարհում գոյություն ունեն այդ նախագծերի միջոցով ապրող համայնքների կողքին, ուղղակի պետք է ճիշտ փորձագետների խոսեցնել։ Իսկ մեր կառավարության մասին, որ տվել է շահագործման թույլ տվությունը։ It's not my place you've elected your government. Դա իմ գործը չէ։ Դուք եք ընտրել ձեր կառավարությունը եւ մենք աշխատում ենք այդ կառավարության հետ։ Ահա եւ վերջ։ Տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարությունը դեռ նախկինների օրոք էր սեփական բնապահպանական վերլուծությունն արել Լիդիան Արմենիայի բաց տվյալների հիմքով։ Հրավիրել եմ հենց այդ վերլուծությունը կատարած մարդուն, նախարարի խորհրդական Արեգ Ղարաբեկյանին, որպեսզի մեզ ցույց տա իրական պատկերը։ Բարի գալուստ ծրագիր, պարոն Ղարաբեկյան։ Այս օրերին ջերմուկցիները ստիպված են ընտրել ոսկին է կարևոր, թե կյանքը, եւ շատերը ընտրում են կյանքը։ Այնինչ ընդհանրապես վերջին 8 ամսվա բնապահպանական ուսումնասիրությունների արդյունքներով թույլատրվել է ամուր սարի շահագործումը։ Այն դեպքում, երբ հանքը ջերմուկից ընդհանրապես 7 կիլոմետր է հեռու, իսկ բնապահպանական ջրերի ակունքներից 1 կիլոմետր է հեռու, ի՞նչ հետևանք սա կարող է ունենալ։ Դուք ունեք ուսումնասիրություն, խնդրում եմ ներկայացրեք անաչառ այդ ուսումնասիրությունը։ Այստեղ կարևոր հարցը Սևանն է, որտեղ Սևանի ջուրը, եթե այնպեսի աղտոտվե, որ չլինի օգտագործել, պարզ է պետք ասենք, առանց Սևանի Հայաստանը չի կարող դիմանալ։ Բայց ինչպես պետք է այդ աղտոտվածությունը հասնի Սևան։ Հա, հիմա եթե բացատրեմ, թե այսինքն, որտեղ շատ անգամներ էլ հարց են դարձ ինձ, որ լավ, Սևան այդքան հեռու է, ինչ կապույտի, Ջերբուկ, Սևան շատ հեռու են իրարից։ Ձեզ հիմա բացատրեմ մի քանի գրաֆներով, որ ավելի հեշտ լինի հասկանալ ինչերը։ Ուրեմն, տեսեք, Սևանն է Հրազդան գետը հյուրանկայացրել, եւ ժամանակին գիտեք, Արփա Սևան թունելն էին սարքել, որ Արփա գետի ջուրը, որ հավաքվում է Կեչու ջրամբար, այնտեղից Սևան դա, որ Սևանը բարձրացնել նրան մակարդակ, որ բավական բարձրացավ։ Իսկ հետո 90-ական թվականների վերջերը պատրաստվեց Որոտան թունելը, որը Սպանդարյան ջրամբարը միացնում է Որոտան ջրամբարին, եւ Սպանդարյանում ուրեմն Որոտան գետն է։ Նպատակն էր, որ Որոտան գետի ջուրն էր նաեւ բերել Սևան։ Իհարկե չի կատարվում, այդ հիմա փակ է այդ թունելը։ Ինչու է փակ, որտեւ շատերը չեն ուզում, որ Սևանը բարձրանա, այդ հարուստների դրյակներ, տուները եւ այլը, կամ որ չեն ուզում բարձրանա։ Գալով հանքին։ Հիմա ձեր ասեմ ինչը, հանքը ուրեմն գտնվում է ճիշտ աս թունելի մոտ։ Աս միգուցե ավելի պարզ երևա այստեղ, աս հանքն է, որ 3 փոսեր են լինելու, և աս ալ թունելն է, որ անցնում է, աս իրանց կողքից անցնում է աստեղ։ Ինչքան է հեռավորությունը։ Մի քանի 100 մետր է միայն հեռավորությունը, շատ հեռուց է, մոտիկ է։ Հենց միջով գրեթե անցնում է։ Անցնում է, գրեթե կողքով, այդ լեռան, ամուսար լեռան կողքից ճիշտ անցնում է աս թունելը։ Հիմա նայեք, Սպանդարյանում փակ է աս թունելը, չի օգտվում, բայց եթե քնա Կեչուր, մոտես քան ջուր է դուրս գալիս այնտեղից։ Այսի նշանակում է, որ ստորերկրած ջրերը, որտեղ աս թունելը անցնում է ստորերկրած ջրերի մեջից մի որոշ մասը, եւ այնտեղից ջուրերը թափվում են թունելի մեջ։ Այսինքն նորմալ երևույթ է, որտեղ ջուրի թունել է, հարց չկա։
հիմա այս նաև ցույց տամ այս մյուսն է, որ իմանաք, թե ինչ է նոր այսպես է միտով ավելի պարզ է չեր մուկը, և աստեղ հարցը աս թունել է, որ ինչ է լինել։ Հիմա տեսեք, ամուսարը երեք մեծ փոս են փորել, աս երեք մեծ փոսերը բավական խորն է լինելու, իրանց թե բաց հանքեր են կոչվում, իհարկե ծանոթ չեն սերբաներին, նկարներ է աս երկու քաջարանից և սոտքից, որ ինչպեսի հսկայական մենք փոսերի մասին խոսում, փոս, որ ասում ենք, հսկայական տարածքներ և խորունք։ Լիդիան կատարել է բավական ուսումնասիրություններ, թե ընդերկրած ջուրերը, ստորերկրած ջուրերը ինչպեսի են շարժվելու։ Եվ այսի 3D իրենք մոդելինգ են արել, որ ինչպեսի պետք է լինի, շատ մանրամաս։ Եվ այսի ամբողջ իմ տեղեկությունները մեծ մասամբ հիմա այսօր պետք է բացատրեմ, իրանց տվյալների վրա եմ հիմնվում և ոչ թե իմ անձնական։ Ուրեմն իրենք իրենց ասացով փոսեր անկան խորն են լինելու, որ հասնելու են ստորերկրած ջրերի ավազանի։ Ուրեմն ինչ է լինելու։ Երբ որ փոսը բացվում է, ահագին սուլֆեյդներ են, որտեղ հողի մեջ սուլֆեյդներ շատ կան։ Եվ այդ սուլֆեյդները հալվելու են, երբ որ անձրև կա, ձույն կա, այս ամենը հալվելու է և գնալու է հողի մեջ։ Հիմա օրինակի համար, որ անձև է գալիս, այդ ամուսար լեռան մոտի մի քանի աղբյուրները մի քանի օր հետո թթվացի են դա, իրանց ջուրը դառնում է, այդ սուլֆեյդները մեջն են, այլևս զգալիորեն բարձրանում է մի քանի օր հետո։ Դուք հիմա երևակայեք, որ նոր բացված լինի այդ հսկայական տարածքը, ինչպես ցույց տվեցի այդ մեծ փոսերը, ի՞նչ է լինելու։ Այս սուլֆեդները գալու են ամբողջ հալվելու են, գնալու են այդ ստորերկրած ջրերի մեջ, և այս է լինելու պատկերը, ուրեմն անձև, փոսը բացվել է, սարի գլուխը բացել են, անձև է գալու, և այս թունավոր նյութերը կամ սուլֆեդները գալու են այստեղից և դեպի թունել, որ շատ մոտիկ է։ Հիմա թունելին որ եղավ, ես ասցի ձեզ, հիմա թունելը փակ է, բայց նորեն ջուր է ներս մտնում, ուրաշ ջուրը ներս է մտնելու, գալու է այնտեղից գնալու է դեպի Սպանդարյան, Սպանդարյանից դեպի Քեչուտ, այնտեղից Սևան։ Եթե Սևան հասավ այս սուլֆեյդները, այսինքն Սևանի ամբողջ իրանց թե ոչ ձուկերի համար հարմար է, ոչ չի համար, հարմար չէ, ոչ խմելու։ Հաշված ժամերի հարց է, հենց սկսեն շահագործել, անմիջապես էլ դա կարող է հասնել Սևան։ Հիմա ասեմ ձեզի, ես հարցը, իրանք արել են իրանց ուսումնասիրություն, որ Լիդիան արել է, անգլերենով է, ես էլ ուսումնասիրել եմ, հետո իրանք վերցրել են այդի, թարգմանել են հայերենի, ամփոփել են, տեղավորել են շմագի մեջ, վերջում ավելացրել են մեկ նախադասություն, որ անգլերենում չկա, ուսումնասիրություն չկա, որ այս թույնավոր նյութերը կարելի է 300-310 տարի հետո հասնեն Սևան։ Ինչպես կարող են, բայց… Նույն հարցը ես եմ դվում, իրանց որ բայց 300 տարին որ է իցեղա, դե մենք ուսումնասիրել ենք, լավ, խոծեմ, տվեք ես էլ նաև, միջե որոշ չեն տվել հատ ուսումնասիրությունը, որ… Իսկ դուք որպես մասնագետ ինչ արագության է հասնելու այդ… Իմ կարծիքով ոչ թե 300 տարին, միգուցե 300 օր էլ ավելի շուտ հասնի, միգուցե 30 օրում, որտեղ այդ աղբյուրները ցույց են տալիս, որ ճիշտ աղբյուրը շատ ավելի մոտիկ է, որ մի քանի օր հետո անձրևից արդեն սուլֆեդները այդ ջուրի մեջ են, մյուստեղ հասնելը 300 տարի պետք չունել։ Սովիդը ինչ հետևանք կարող է ունենալ, դա շատ լուրջ խնդիր է։ Այո, եթե գնաց Սևանի մեջ, այլևս ձկնային ձուկեր ապոշ կսատ կեն, ամպիզանի ջուր կդարնա Սևանը, եթե մյուտեր հասնեն, Սևան հասնեն։ Եվ հանքից շատ մոտ նաև գյուղեր կան, օրինակ Գնդևազում, ասում են, երբ շինարարություն էին անում, նույնիսկ այդ շինարարության փոշին նստում էր իրենց ծիրանի վրա, այսինքն և բերքն է վնասվելու, երբ սկսեն արդյունահանումը, և այդ խոտն էլ պիտանի չի անասունների ուտելու համար։ Դե փոշին, այո, փոշին բավական այդ Գնդևազի, ես գնացել եմ, խոսացել եմ իսկ գյուղացիների հետ, և բավական լուրջ հարց է այդ փոշին։ Հիմա Լիդիանը իհարկե խոստացել է, որ այդ փոշին այսի շինարական փոշի է, որ այսինքն դեպի շինարարությունի ժամանակ պարզ փոշի է, և այդ օրը, որ մի անգամ վերջի անգամ գնացել էինք այնտեղ մեր խումբով, իրենք ամեն տեղ ջուր էին շախտալիս, որ ճիշտ մեր արջևից, որ մենք երթում էինք, մեր ջիպը արջևից տեսնենք ամեն տեղ ջուր էր շախտալիս, հիմա այդի ձևականությունը դե միշտական էր, ես չգիտեմ, բայց այդ օրը, որ մենք այնտեղ էինք, մեր արջևը ամեն տեղ ջուր էին շախտալիս, որ փոշի չբարձրանա։ Հիմա
Իսկ արդյունահանման փոշի կամ արտանետումներ լինում են։ Այո, երբ որ աշխատանքը սկսավ, լինելու է որոշ չափով արտանետումներ։ Ինչ նյութեր, թունավոր նյութեր լինելու։ Որը կարող է լինել, բայց ասի, բայց նորեն ֆիլտրներ տնելով կարելի է այդի չզոքացնել։ Կա որևէ տեղամրագրված, որ ֆիլտրներ է դրվելու, ճիշտ փոչամբարներ է կառուցվելու, երաշխիք կա, որ այդ ամենը կլինի։ Այո, իրանք իրանց իրանք այնպիսի փոչամբար մյուս բանկերման չունեն։ Իրանք ուրիշ համակարգ են գործածում, որը սայնայդով է, սայնայդը շատ թունավոր է, սիանիդը շատ թունավոր է։ Ուրիշ համակարգ է, ինչու է այդ համակարգը գործածվում, որովհետև ամուսնալուրում ոսկու տոկոսը շատ քիչ է, 1.2-ից 1.6 տոկոս, որ ոսկի կա, եթե դու օրինակ համար 1.8 մետր հող, քար, ինչ-որ վերցրել եք, դրանից միայն 1-2 կամ 1-6 տոկոսն է լինելու ոսկի։ Ուրեմն պարտավոր են այս մյուս համակարգը գործած, հիպ համակարգը գործած են, որոնք այլևս փոչամբարի այդքան պետք չկա նախին փոչամբարների նման, բայց կուտակումներ լինելու են, այդ քարերի կուտակումներ լինելու են, եւ իրենք ասում են, որ այդ քարերը հետո վերջում լցնելու են նորեն այդ փոսերի մեջ, որ բացվել են։ Եվ այդ նույնը սուրֆետների հարցը նույնպես այդ վրայից գնալու է, լվացվելու է, եւ այդ մինչեւ անգամ այս որ ջրերը սոր երկրը աղտոտ են, այդ գյուղերը հորերից են օգտվում, չէ՞։ Այո, նույնն է աղբյուրները, հորեր ամբողջ գյուղերն են թունավորվելու, պետք է թողնեն այդ մարդիկ այլևս այնտեղում հատուկ անելիք չունեն։ Հիմա հարցվելու են գյուղերը։ Հարցը նաև անգամներ բարձրացվել է ջերմուկի մասին, որտեղ մոտիկ է, չէ՞, ջերմուկի, չէ, ջուրը, ջերմուկը, այդ է կարևոր, չէ՞, որտեղ արա բարեբախտաբար ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ջերմուկի ջուրի ավազանը, սոյերի ավազանը տարբեր է այս մյուսից, որ ամուսնալեռան տակն է, իրար հետ կապ չունի։ Բայց աս այդ շրջանը ամբողջ հրաբուխային քարեր են, որոնք շատ ճեղքեր ունեն։ Ու բայց քարերի ընթացքին այդ ճեղքերը փակված եւ հիմա ստաբիլ վիճակ է։ Հիմա այդ ամեն քանդուկները, պայթուցումները, որ դինեն, կա կարելությունը, որ այդ ճեղքերը բացվեն եւ այդ երկու ջուրերը խառնվեն իրար։ Դե եթե այս մյուս ջուրը, որ սովորական ջուր է, եղավ խառնվավ ջերմուկի ավազ, սոյերի ջրերի ավազանի հետ, ուրեմն մենք ջերմուկն էլ այլևս մորանանք, առողջանային ջրեր էլ չենք ունենա։ Չենք ունենալու այլևս։ Մեր կառավարությունից խոստանում են, որ եթե հանքը շահագործվի, տարեկան մեր ՀՆԱ-ն 1%-ով ավելանալու է։ Այդ մասին տեսանյութը դիտենք եւ վերադառնանք շարունակելու մեր սրույց։ Փաշինյանի թիմի պատգամավոր Լենա Նազարյանով տեսանյութերը այսպես ասած ցնցեցին համացանցը։ Բնապահպանի ծաղկեպսակը թոշնել է, Թեղուտն ու Ամուրսարը այլևս նախկինը չեն։ Բնապահպանական խնդիրն էլ հնոտի։ Ամուրսարը սար է, թե հանք, հարցի պատասխանը Փաշինյանը տվեց։ Իր կառավարությունը կանոնադրական կապիտալի 12.5%-ը կվերցնի ու սարը սահուն կվերացի հանքի։ 250 միլիոն դոլարի համաձայնագիր Լիդիան Արմենիայի հետ։ Հիմա եթե 12.5%-ը տալիս է նրա համար, որ Հայաստանի կառավարությունը աչքերը փակի բնապահպանական անդառնալի խնդիրների վրա, Էկոնոմիկայի նախարարը ասաց, եթե հանքը շահագործվի, Հայաստանի ՀՆԱ-ն տարեկան 1%-ով կավելանա։ Տնտեսագետները վստահ չեն, թե պարզ քաղաքացին կզգա օգուտը։ Ասում են, այդ գումարը կմտնի ընդհանուր բյուջե ու կդառնա վարչապետի պարգևատրում։ Թշնամին ջերմուկի սարերին է, հյուրատնային բիզնեսը առանց այդ էլ ճգնաժամում։ 2018-ից ի վեր իշխանությունը ամուսարի հանքի հետ կապված բնապահպանական որևէ հարցի չի պատասխանել։ Միայն այսպես կոչված բնապահպաններն են փոխել կոստյումը ու մանդատ վերցրել կամ քաղաքային, կամ ազգային ժողովներում։ Պարոն Ղարաբեկյան, 2018-ին, երբ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, հենց այդ ընթացքում էլ հանքի շահագործումը դադարեցրեց, նաև մարդկանց տրամադրությունների վրա ազդելու համար ենթադրաբար։ Հիմա հենց Նիկոլ Փաշինյանի իշխանությունն է վերաբացում հանքը այն դեպքում, որ մեծ հաշվով ոչինչ չի փոխվել։ Ինչպես եք սա գնահատում։ Հակադասակից նայած, իրենք 1001 խոստումներ էին տվել, բայց ամենն էլ անտեսել են եւ հակառակն են անում, այսինքն շատ իրենց համար բնապահպանական այդ շարժումները հետաքրքիր է, որ չկան այլևս բոլորովին ժամանակին, մենք որ նախարարությունում էինք 16-17 թվականներին,
ամեն շաբաթ մենք հարց էին բարձրացնում, այստեղ ամուսարը լինելով այդ ամենի կենտրոնում, որ չգիտեմ, այսպեսի է լինում, ոչ փակենք, այստեղ ցույցեր են արվում, եթե հիշեք, այսպեսի մեծ կլորակ գնդակ էին սարքել ոսկե գույն, իբր թե 74 տոննան պետք է լինի ոսկին, սրա համար պետք է մենք ինչ տուժենք, փողոց էին բերել, հրապարակում էին բերել և այլը, այսպեսի շոուեր շատ էր արվում, բայց այդ մարդիկ իրանք էլ երբ որ հետները խոսում էր, այդքան տեղյակ չէին ուսումնասիրել այդ լայն ուսումնասիրությունները, որ արվել է, եւ ասել պետք է այդ Լիդիանին գոնե այդքան ընդունենք, որ այդ մարդիկ բավական ուսումնասիրել են, այսինքն հարցերը շատ խոր ուսումնասիրել են, բայց այս բնապահպանական շարժումները քաղաքական ենթատեքստ կար այդտեղ, որովհետեւ անհասկանալի է այդ դեպքում ինչու լռեցի իմ համոզումով, այո, այսինքն այս մարդկանց հետ իրենք այդպեսի ոչ մասնակիցներ են, ոչ բնապահպանական որևէ ուսում ունեն, ոչ փորձառություն ունեն, այլ իրանց բնապահպան են հավանում, իբր թե ամեն մաքուր լինի և այլը, գնան վիդեոներ վերցրին հասկանում այն կողմից, իբր թե այստեղ աղբետ հապված, այնտեղ, լավ, այդ մասը հասկացանք, բայց երբ որ լուրջ խնդիրների մասին է, չգիտեմ, բայց հարցերը այս ինչ եղավ, 2018-ից հետո Հայաստանի ամեն բնապահպանական հարցերը լուծվեցին, մնացած հարցերի նման, որ այլևս ոչ մեկտեղ խնդիր չունենք, չէ՞։ Պարոն Աբեկյան, այս իշխանությունների մեղքով նաև Ջերմուկը դարձել է սահմանամերձ, հիմա հնարավոր է, որ Սոտքի հանքի ճակատագրին արժանանա նաև այս ամուսարը։ Հուսով ենք չարժանանա, բայց ես չգիտեմ, այս հարցումը պետք է ուրիշ տեղ տրվի։ Մեր իշխանություններն ասացին, որ դա անում են, որ անվտանգությունն ավելի բարձրանա Հայաստանի, դա կարող է անվտանգությունը բարձրացնել։ Հետաքրքիր է, չէ, այդ լոգիկը ինձ համար հասկանալի, ես էլ կարտացի այդ մասին, բայց ինձ համար անհասկանալի է, թե ինչ է կատարվում, չգիտեմ, բայց հարցը այն է, որ իմ կարծիքով այս մարդիկ նկատել են, որ այնտեղ 74 տոննա ոսկի կա։ Եվ չամիչքաններ դա 25 տարի արդյունահանելու են, ասել են։ Հա, որ ոսկի է, ոսկին արտահանեն։ Մեր այդարեցին, որ 12.5% պետության է լինելու։ Այո, կանոնադրական կապիտալի, այո, 12.5% չգիտեմ, նշանակում է, որ ինչքան հավելի գումար կհասնի Հայաստանի, բայց ժամանակին, որ այդ չկար 12%-ը, ասում էր, որ 635 միլիոն դոլար Հայաստանի բյուջետին փող երթա ամուսարի շահագործման 10 տարվա ընթացքին։ 10 տարում այդքան։ Այդքան։ Հիմա դուք հաշիվ արեք 635 միլիոն դոլար Սևան։ Կամ մարդկանց կյանք, կամ սահմանամերձ գյուղերի գոյություն։ Հա, այսինքն մենք ապակա սերունդներին ասում ենք, որ մենք 635 միլիոն դոլարի համար ծեզի ջուրից զրկեցինք։ Հիմա մենք կարող ենք ճավել գրինի, այս 12%-ով գուցե դառնա 1 միլիարդ, չգիտեմ ինչքան։ Բայց արդյոք այդ ռիսկը կարժի, մենք վերցնենք, որ մեր, տեսեք, ապակայում մեծ մասամբ պատերազմները այլևս նավթի վրա չի լինելու, այլ լինելու է ջուրի վրա։ Ջուրը հիմա շատ խիստ պահանջ կա ջուրի։ Եվ մենք ունենք սոցիալական պատասխանատվություն մեր սերունդների առջև նաև այդ ջուրը պահպանել։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ շնորհակալ եմ։